Համար अदरքան դատարանի որոշումի հրաπαրակումից հետո դուք այդ արեցիք, որ չեք վերցնելու պատգամավորի մանդատը, բայց շարունակելու եք մնալ պայքարի մեջ, շարունակելու եք ռեկովարել ձեր առաջնորդած Հայաստան դաշինքը։ Ինչպե՞ս էք դուք անձամբ պատկերացնում ձեր մասնակցությունը հետագա քաղաքական process-ներին։ Նա Հայաստան դաշինքը ունի 29 29 մանդատ։ Մենք բարձրացրել ենք դա 29 դաշինքը, դա 29, 29 պատգամավոր ու չեն։ Եվ խմբակցությունը դա Հայաստան դաշինքի ներկայությունն ներ է խորթարանում։ Դուք ես, ես դուրս չեմ գալիս Հայաստան դաշինքից եւ մնում եմ այդ դաշինքի առաջնորդ։ Իվ... Իվ... Եվ Օլիմպես դաշնակցությունը հзոր մի կառույց է եւ ասնեկ падգամավորը չեն, որոնք մտնում են խորթարան։ Եվ հետագա պայքարը կապեն սուղակի մանդատ վերցնելու чи վերցնելու հետ ճիշտ չէ։ Նաեւ ես ինքս ինձ երբեք չեմ համարել որինս դಿರಿ մարդ։ Եվ իմ սրտով ու չեր գնալ եւ զբաղվել օնես դրական գործնեությամբ։ Բայց նաեւ այս ընթացքում բազմաթիվ հանդիպումներ եմ ունեցել մարդկանց հետ եւ ամենից հետ արդիը որ հանդիպման վերջում նույնիսկ մենք չենք խոսում մանդատ վերցնելու чи վերցնելու հարցը մարտիկ արդեն voting-ի վրա ստեսություն ասելուց ասում են պարոնախագամի ման խնդրեմ чи վերցրեք էլի մանդատ մանդատը чи վերցնում եւ եթե 10-ից 9 մոտաբարպես այդպես են արտաայտվում դու հասկանում ես որ կոմիտացը համընկնում է քո քաղաքական թիմի ճնշող մեծամասնության կարծիքի հետ եւ սա պետք էր հաշվի առնել եւ ես դա հաշվի դե եմ առնում Թեկուս կրկնեմ որոշակի անձեռնմխելություն ձեր կբերի ինչ որ բաներ բայց ա, այս ամբողջը երկրորդական է եւ կարծում եմ այս որոշումը ճիշտ է և արձագանքից նա է վստেসում են որ այլ կարծիք արտահայտողներ դրեթե դրեթե չկան։ Իդե պարոնախաղա այս որոշումը դուք ընդունել եք հենց հունիսի 21-ից հետո այդ օրերին թեés վերջի օրերին։ Նայեք, ես իմ թիմակիցները այդ հանդիպման ժամանակ փակ հանդիպում էր, եր, երբ ինց հարցրեցին մանդատների մասին, Ես ասել եմ, որ վերջնական չեմ որոշել, բայց 90%-ից ավելով չեմ վերցնում։ Դայղել է երկրորդ թե երրորդ օրն այլ էլ եթե չեմ սխալվում, ընտրություններից հետո։ Բայց նաև պետք էր մի քիչ ժամանակ անցնի, պետք էր հասկանալ նաև մանդատը վերցնելով ես ինչ նոր ուժ կհաղորդեմ Հայաստան դաշինքին ո ես ես անկեղծ պետք է ասեմ չեմ տեսել որ մանդատը վերցնելով իրավիճակ կփոխեի կամ ինչ-որ մի մի ինչ-որ այական ձերبيرում կլիներ Հայաստան դաշինքի համար եւ նաեւ այդ պատճառով կա Շվեյցարիի որոշումը բայց հենց միջև ընտրությունները գնալը ի դեպ բոլոր հանդիպումների ժամանակ ես տեսնում եմ որ մարդիկ Իմեջ իմ տեսնում էին Հայաստան ដաշնքի վարչապետի տեխնացու, այլ ոչ թե Հայաստան ដաշնքի աջակմամուր։ Բոլոր նախնտրական այդ հանդիպումների ժամանակ, քարոշյան ժամանակ, այդպես էր իմ անցալոմայ իմ հentretienերի կողմից։ Կրկնեմ, որպես Հայաստան ដաշնքի վարչապետի տեխնացու, այլ ոչ թե որպես աջակմամուր։